Հիմա ես մի հատված կմեջ բերեմ Հովհաննես Թումանյանի Սասունցի Դավիթ պոեմից, որը շատ լավ բնորոշում է այդ իրավիճակը, որը հաճախ ուրեմն պատահում է մեր հետ կապված, հա, երբ որ այսպես ասած վատ հերոսներից մեկը, այսպես չակերտավոր Կոզբադինը, հա, պատրաստվում է գնալ Սասուն և ինչ-որ խոստումներ է տալիս, հա, «Սասմաքարու հող տակու վրա անենք, իմ օղտը տարվախ խարջը բերենք», հա, ու ինքը ասում է՝ «Գնամ հիմի քանդեմ Սասուն, կանայք բերեմ քարսուն, քարսուն, քարսուն բեռնով, դեղին ոսկի, տեղը ջնջեմ հայոց ազգի»։ Եվ այսպես խոստումներով, հա, գնում ենք, իսկ թե վերջում ինչ է օրինակ, և դրան հետևում է այդ քննիչ հանձնաժողովը ստեղծող քաղաքական ուժի ներկայացուցիչների ելույթները, մոտավորապես այս տրամաբանությամբ՝ «Մեր Կոզբադին գնաց Սասուն, կանայք բերի քարսուն, քարսուն, քարսուն բեռով ոսկի բերի, մեր ճակատին շարի, կարմիր կովեր բերի կթան, գարնան շինենք Եղուչորթան», և այսպես «Չան Կոզբադին, քաչ Կոզբադին, Սասմադավթին զարկես գետնին»։ Իսկ թե վերջում ինչ է տեղի ունենում, արդեն այդ հատվածը էլ չներկայացնեմ, որովհետև բոլորս գիտենք, թե ինչ է տեղի ունենում Սասունում Կոզբադինի հետ։